Կոնկրետ ձեզ ի՞նչ է պետք, որ մեկնաբանեմ։ Ուղղակի ձեզ Դուք ինքներդ եք, նայեք, մարտի 1-ը, մարտի 1-ը բոլորիս համար դա կապ չունի։ Մարտի 1-ի մասով բոլորիս համար է դա մարտի 1-ը ընդհանրապես գաղտնիք, թե ինչ է։ Հետաքրքրել է, որպես իրավաբան փորձում եմ լսումներին մասնակցել։ Իսկ Ռաֆայել, ներողություն հարցիս համար, կեղծ կարգալույծ եղած քահանայի կեղծ պատարագին որպես դպիր խորան բարձրանալը ի՞նչ է նշանակում ձեզ համար։ Արդյոք եկեղեցական կանոնադրությամբ ճիշտ է, որ կարգալույծ քահանան նախ պատարագ մաքրի, պատարագի։ Բազմիցս ասել եմ, որ Մայրաթոռում, ով որ կարգալույծ է արել Տեր Արամին եւ այդ նվիրյալ հոգեւորականներին, ինքը ուխտազանց է, իսկ ուխտազանց հոգեւորականը չի կարող ինչ որ հոգեւորականների կարգալույծ անել։ Եւ այդ մասով խնդրում եմ հերթով, հա, հարցերը տանք, եւ այս մասով կասեմ, որ կոնկրետ ուխտազանց հոգեւորականը, որը որ չպետք է Մայրաթոռում լինի եւ րոպե առաջ պետք է հեռանա Մայրաթոռից, նման որոշումներ չի կարող կայացնել։ Դա ով է Երբ հասկացաք, որ ուխտադրուժ է եղել։ Նայեք, ի սկզբանե, նայեք, կոնկրետ նայեք, Կտրիչ Ներսիսյանի մասով, ասենց ասեմ, եկեղեցու ներքին, այսպես ասած, խոհանոցը վախի մթնոլորտի հիման վրա է ձևավորված։ Այսինքն Կտրիչ Ներսիսյանը իր հրամաններով կառավարում է այդ ամենը։ Դուք ինքներդ եք ձեզ համար որոշել, թե դուք ինչ որ տեղ լսել եք, որ վախի մթնոլորտում է, դուք տեսել եք ինչ որ ձեզ երբևէ վախեցրել են, ահաբեկել են, ինչի՞։ Լավ, սենց հարց տամ ձեզ, դուք այսքան տարի տեսել եք հոգևորականներին, հոգևորականները ինչքան ժամանակ է սկսել են մասնակցել ընտրություններին։ Մինչև այդ հոգևորականներին, այո, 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 վեհափառը, եկեք վեհափառին, վեհափառ արտահայտություն չկա, Գարեգին երկրորդ անունով հոգևորական չկա այս պահին, գոյություն ունի Կտրիչ Ներսիսյան անուն ազգանունով անձնավորություն, որը ուխտազանց է։ Վախի մթնոլորտի մասին էիք խոսում։ Ես հիմա հարցնում եմ ձեզ, վախի մթնոլորտ ով է ներշնչել։ Դուք վախեցած եք, ահաբեկված։ Ես որևէ ձև չարտահայտեցի, որ ես վախեցած եմ կամ վախի մթնոլորտ, ես ընդհանրապես ոչ թե տեսել եմ, այ դա իմ կարծիքն է, որը որ ձևավորվել է, այո, ես դեռևս մոտ 2015 թվականից, երբ որ ծառայել եմ եկեղեցում, երբ որ դրանից հետո էլ անգամ, երբ որ պարոն Փաշինյանը հեղափոխության արդեն ժամանակահատվածներ, եկեղեցում բոլոր մարդկանց, հոգևորականներին, ծառայողներին, այդ մամուլում տարածվող այդ, չգիտեմ, թույլ կարծիքին, որ կեղծ դպիրները, ժողովուրդ, կեղծ դպիր հասկացողություն չկա։ Կան շապիկավորներ, ու այնքան անգրագետ է մեր լրատվական ընդհանրապես դաշտը, որ անգամ դպիրը սարկավագից, դպիրին սարկավագից չեք տարբերում, ու երկրորդը ես դպիր եմ, ոչ։ Նայեք, այս մասով, նայեք, ըմբոստությունը չի հարցը, որ լրատվականը լինելով ոչ տեղեկացված, ոչ ճիշտ հարցադրումներով, մանիպուլյացիաներով, փորձում է Ուզում եք ասել, որ դուք կեղծ դպիր չեք, ուզում եմ հասկանալ։ Ոչ, նայեք, ես ուղղակի այս իմ ամեն ինչով ուզում եմ մատնանշել, որ լրատվական անգրագետ է նման հարցով։ Նման տվողը դրա իրավունք։ Նայեք, ես ունեմ շատ լավ, ես տիրապետում եմ այդ ամբողջ ինֆորմացիան եւ ես կարող եմ Դուք նույնիսկ ձեր կեղծ, մի րոպե, դուք նույնիսկ ձեր այդ վախի մթնոլորտի մասին ձեր պնդումը չկարողացաք հիմնավորել։ Դուք ինչ եք տիրապետում։ Դուք չեք տիրապետում։ Դուք չհիմնավորեցիք։ Ես հիմնավորեցի, ասեցի քահանաները գնացեք ու Կտրիչ Ներսիսյանին հարցրեք, քահանաներին ինչու չի թույլատրվել մասնակցել ընտրական ընտրություններին, կամ ինչի են կոնկրետ քահանաներ Արգելվել է նկատի ունեք։ Արգելել են ասում չգնալ։ Այդ հարցին գնացեք ու Կտրիչ Ներսիսյանից հարցրեք։ Ինչ կներեք։ Տարբեր համապետական, հիմնականում համապետական այնտեղ մասերի ընդդիմադիր ռոբասերժական ասենց մասան, որտեղ որ առկա է, նույն լրատվամիջոցները ձեր նույն Չեք կարծում, որ քաղաքականությունը եկեղեցի մտցնելը սխալ է։ Քաղաքականությունը 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ քաղաքականությունը, կառավարությունը չի մտնի եկեղեցու մեջ, մենք անկախ ենք գործելու։ Այդ ոնց ստացվեց, որ հեղափոխությունից 7 տարի հետո հանկարծ մտաք Ահա, Վեհարան։ Վեհարանը նախ առաջին թող Ռուսաստանի համար գործակալ որպես չաշխատի։ Կոնկրետ Վեհարանը, կոնկրետ Վեհարանը դատարանում չենք հարգելիս։ Դատարանում չենք, երբ որ ես դա նայեք, ես որ խոսում եմ անգրագիտությունից, դուք ասում եք, նայեք, ես պատասխանում եմ հարցին, դուք Ում թիրախավորել։ Ես մինչև այդ էլ, ես երբ որ ծառայել եմ եկեղեցում, այդ դուք ասում եք աշխատել, դա աշխատանք չի, դա ծառայություն է, դուք ասեցիք Ինչևէ, լավ, վրիպակ էր, օրինակ, բառերի պես, դուք ձեր հարցին պատասխանեք, բայց ծառայել բառն է հնչել լրագրողի կողմից։ Դուք պատասխանեք հարցին, ոչ թե մեղադրեք լրագրողներին ինչ որ անգրագիտության եւ այլնի մեջ։ Դուք այդ իրավունքը Նայեք, ՔՊ-ում չեն, նայեք, ՔՊՀ-ում, ՔՊ-ն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում չեն աշխատում։ Ես անդամակցում եմ։ Երբ որ ես եկեղեցուց դուրս եմ եկել, Կտրիչ Ներսիսյանի արարքների հետևանքով ոչ իրավաչափ, երբ որ լավ, կոնկրետ, ուրեմն 2020 թվականին դիմել եմ Գևորգյան հոգևոր ճեմարան, հանձնելով քննությունը, ուրեմն մի քանի հանձնելով քննություն հայոց պատմության գրավոր, ուրեմն այդ ժամանակ, երբ որ հարցազրույց էր, հարցազրույցի ընթացքում իմ ֆիզիոլոգիական մարմինը, ասենց ասեմ, ձեռք առնվեց ու հնարավորինս հոգևորականների կողմից անուններ, եթե պետքա նշեմ, կոնկրետ Հայր Մեսրոպ գոյություն ուներ, հիմա սրբազան է արդեն, եպիսկոպոս է, եւ Տեր Հովել հոգևորական գոյություն ունի, որ կոնկրետ իմ գիրությունը ուղղակի ձեռք էին առնում։ Այսինքն հոգևորականի կողմից նման պահվածքը դա ամենավերջին մարդուն թիրախավորելը իր կազմվածքի համար։ Երկրորդը, օրեր հետո ինձ Գևորգյան հոգևոր ճեմարանի քարտուղարությունից զանգահարում են եւ տան հեռախոսը համարի, քարտուղարությունից զանգահարում են եւ տան հեռախոսը համարին, հեռախոսին պատասխանում է հորաքույրս։ Նշում են, որ շնորհավորում ենք, հարգելի Ռաֆայել, դուք ընդունվել եք Գևորգյան հոգևոր ճեմարան եւ երրորդ փուլի ամենաբարձր միավորով, 7.5 միավորով, ինչքան հիշում եմ, որոշ ժամանակ է անցնում, մոտ կապնվում եմ Տեր Հովելի հետ, ասում եմ Տեր հայր ջան, ասում եմ սենց բան կա, Տեր Հովելը իմ հետ հետո կապ է հաստատում եւ նշում, որ գիտեք, Ռաֆայել ջան, հանձնաժողովը որոշել է, որ դուք փորձառության պակաս ունեք։ Հիմա այստեղ ի՞նչ է կատարվում, այստեղ չեք կարծում, որ կոռուպցիոն սխեմա կա։ Որ պաշտոնական քարտուղարությունից Մայրաթոռի Գևորգյան հոգևոր ճեմարանի զանգում են, նման բան են ասում, իսկ տեսուչը այդ ամեն ինչը ժխտում է։ Իսկ չփորձեցիք պարզել։ Այդ ամեն ինչը պարզել եմ, պարզել ենք։ Դա ընդամենը անարդարություն է այդ ամեն ինչը։ Այդ պարզողը ո՞վ է եղել, դուք, իրավապահ համակարգը։ Իրավապահ ոչ մեկի, նայեք, ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը կարա կոռուպցիոն տարեր, ոչ, ես այդ ամեն ինչի հետևանքով դուրս եմ եկել եկեղեցուց։ Ես մինչև այդ եմ դպիր եղել 2018 թվականին, 2020 թվականին դիմել եմ Գևորգյան հոգևոր ճեմարան։ Իսկ ինչպես դարձաք, օրինակ, պարոն Վարսելյանի հասարակական հիմունքներով օգնականը։ Նայեք, 2020 թվականից հետո, երբ որ եկեղեցուց դուրս եկա, ես հիասթափված արդեն եկեղեցուց դուրս եկած, որպես քաղաքացի, որպես աշխարհիկ մարդ, նույնը խոսում ենք դաջվածքի մասով, բոլորս էլ կարող ենք դաջվածք անել։ Ես որպես աշխարհիկ մարդ, նայեք, Դադարեցրել եք ձեր դպիրությունը, դադարեցրել։ Այո, դադարեցրել։ Դադարեցնելուց հետո դուք հիմա մտնում եք խորան։ Նայեք, ես կոնկրետ հոգևորականները, որ նշում եմ, այդ իրանք որ այդ ամբողջ խնդիրը բարձրաձայնում են, ես որ բազմիցս որպես դպիր, որպես այն ամենանվիրապետական աստիճանակարգի ամենացածր պաշտոն ունեցող մարդը, որ միշտ բարձրաձայնել եմ, այդ ամեն ինչ ուղղակի անտեսվել է։ Ելքը տեսաք ՔՊ-ում, հա, ելքը տեսաք ՔՊ-ում ձեր։ Դա կապ չունի, ՔՊ-ն ստեղ կապ չունի։ Կա արգելք, եթե դուք դուրս եք եկել եկեղեցուց, դադարեցրել եք ձեր դպիր լինելը, եկեղեցում կա արգելք կրկին վերադառնալու եւ Ոչ, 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 ոչ։ Նայեք, դպիրությունը, դպիրը, կուրարակի, սարկավակ, նման նվիրապետական աստիճանակարգ ունեցող հոգևորականները իրենց չեն կարող կարգալույծ անել, ոնց որ հոգևորականին, քահանային օրինակ։ Բայց կանոնագրքի համաձայն կոնկրետ կետեր կան, որ դեպքում կարող են կարգալույծ արվել հոգևորականը։ Իսկ այս դեպքում Տեր Արամին, Տեր Տարոնին եւ այլ հոգևորականներին, որ նախկինում կարգալույծ են արվել, այդ ամեն ինչի մասին խոսալու համար։ Հիմա ձեր մասին է խոսքը, դուք ասում եք դադարեցնել դպիր լինելը, Սպասեք։ հետո կարող է վերականգնել։ Նայեք, դպիր լինելը, ես որևէ, դա ձեռնադրություն չի, դա տվչություն է։ Ես իրավունք եմ ստանում խորան բարձրանալու կիրակի օրը, նշել եմ, 2018 թվականի դեկտեմբերի 25-ին Նավասարդ եպիսկոպոս Կճոյանի ձեռամբ այսպես ասած, ձեռնադրություն է արարողությունը կոչվում, բայց դա տվչություն է համարվում։ Դպիր եմ դարձել, բայց դա կոնկրետ ինձ չի պարտավորեցնում, որ ես պետք է, գիտեք, ամբողջ օրը եկեղեցում լինեմ։ Ես, այսինքն, տվյալ դեպքում հանդիսանում եմ կիսաաշխարհիկ մարդ, որ եւ կարող եմ ֆուտբոլ խաղալ, սիրում եմ, եւ կարող եմ ձեր, նայեք, ձեր նման էլի լրատվամիջոցներ, կոնկրետ, ես իմ մասով եմ ասում, ես իմ մասով եմ ասում, եւ ես իրավունք ունեմ ընտրելու, եւ իրավունք ունեմ ֆուտբոլ նայելու, ֆուտբոլ խաղալու, եւ իրավունք ունեմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Նայեք, դուք այդ ամեն ինչը թիրախավորում եք։ Ես հիմա եւ իրավունք ունեմ քաղաքականությամբ զբաղվել, եւ իրավունք ունեմ, եթե ինչ-որ անարդարություն կա, կա պղծություն, այդ պղծությունից խոսալ։ Լավ, դուք սեփական որոշումն եք, հա։ Սեփական որոշումը չի, ես Ով է իրավունք ունեք Կոնկրետ կոնկրետ գոյություն ունի, բարձրա, նայեք, եթե տվյալ հոգևորականները նախկին ուխտազանց անձինք միայն իրավունք ունեն մարդուն կարգալույծ անելու, նորից եմ կրկնում, կանոնագրքին համապատասխան, ոչ թե իրենց անձնական ամբիցիաների համար։ Ձեզ կարող ենք տեսնել հաջորդ խորհրդարանակում ՔՊ ցուցակում որպես պատգամավորի թեկնածու։ Ոչ, ես չեմ առաջադրվել, համամասնական ցուցակում առաջադրվելու համար նախ պետք է լինել 25 տարեկան եւ ավել, ես 23 տարեկան եմ, նշեմ, այսքանը, շնորհակալ եմ։